Ստինգոր Թարուց Մաթեր է 2022 թվականին, մանանագրին ՍՊ կողմից տեղափոխվող գումարի գողությունը տեղի ունեցել, որի օժանդակության մեջ մեղադրում են Աշոտ Արուշակյանին, իբր գողությունից մի 6 ամիս առաջ ինֆորմացիա է տվել գողություն կատարողներին գումարի տեղափոխման օրերի հաջախականության մասին և չափերի, որոշակի չափերի մասին։ Գործի քննության ընթացքում մեկ անգամ օրենքիական խախտումներով դատավճիռ կայացվեց, մեղավոր ճանաչվեց Աշոտ Արուշակյանը, մեղավոր ճանաչվեց ընդամենը մեկ անձի ցուցմունքի հիման վրա, որը հոր հետ մինչև այդ ինքնասպանվում է։ Հետագայում գործի քննության ընթացքում վերաքննիչ դատարանը բեկանեց այդ դատավճիռը, գտնելով, որ տվյալ ցուցմունքը ձեռքաբերվել է էական խախտումներով, քանի որ գործում արդեն տվյալներ, որ ինքնասպան եղած Արտաշես Գալուստյանը նկատմամբ բռնություններ են կիրառվել նախաքննության ընթացքում և գործը ուղարկեց նոր քննության առաջին աճանի դատարան։ Հացադուլը մենք սկսելու ենք, մենք կախվածա մենք հիմի մեր խաղաղ ակցիան, մենք ուզում ենք մեր արդար ձայնը հասցնենք մեր նախագահին, նամակ ենք ուղերկու, մենք պահանջելու ենք հանդիպում նախագահի հետ։ Իսկ